Երկրապահ կամավորականների միության Լոռու մարզի խորհրդի նախագահ գնդապետ Կամո Հովանիսյանը 27 տարեկան էր, երբ զինվորագրվեց հայրենիքին։ Ցավով է նշում, որ 90-ականներին մեծ դժվարություններով ձեռք բերված հաղթանակն ու վերադարձված հողատարածքների զգալի մասը այսօր այլևս մերը չէ։ Արցախյան ազատամարտի ընթացքում Հայաստանում սկսեցին ձևավորվել կամավորներից կազմված ջոկատներ։ Վանաձորում կազմավորված շուրջ 10 ջոկատները մարտական գործողություններ էին իրականացնում Հայաստանի ամբողջ երկայնքով և Արցախի հանրապետությունում։ Այդ ջոկատներից Վանաձորը, Գուգարքը և Նժդեհ ԱԻՄ-ը պայքարեցին մինչև պատերազմի ավարտը։ Իսկ արդեն 1993-ից այդ ջոկատներից ձևավորվեց երկրապահ կամավորականների միությունը։ Գնդապետ Կամո Հովանիսյանը նշում է, որ կամավորական ջոկատների անդամների և հրամանատարների զգալի մասը Արևմտյան Հայաստանի զգացած ընտանիքների սերունդն էր, որ պայքարելու և արդարության մղում ունի։ Ջոկատներում հայտնվում էին նաև անչափահասներ։ Շատ ժամանակ այդ մեքենաների մեր զինամթերք տան մեքենաների պալատկի դիտակ էին մտնում հասնում տեղ, որպեսզի մասնակցեն։ Ազատամարտիկ Զավեն Էվոյանը նշում է, որ այսօր մեզ պակասում է ռազմահայրենասիրական ոգին, որի դաստիարակությունը պետք է սկսել երեխայի ծնվելու պահից։ Երբ որ մեր երեխաները այդ դաստիարակությունը չեն ստանում, այ պատասխանը ծևիան լինում, պատկերացում չեն ունենում բանակի մասին, ընդհանուր ֆիզիկական պատրաստականություն չեն անցնում։ Գնդապետ Հովանիսյանը 44-օրյա պատերազմում պարտվելու գլխավոր պատճառներից մեկը համարում է թշնամուն լուրջ չվերաբերվելը, անհավասար հնարավորությունները։ Արդյունքում մեր պահեսներից անցան նաև հակառակորդի ձեռքը, որտեղ կարողացան նրանք իրենց համալրեն։ Հետո կար բայրակտարների խնդիրը, որ իրականում այդ պատերազմ ժամանակ կարողացան հակառակորդի բանակը օգտագործի և կար տարբեր զինատեսակներ, տարբեր երկրներից ներկրված, ի տարբերություն մեզ, որոնք մեր միայն ռուսական էր, կար թուրքական գործոնը։ Համեմատելով նախկին և այժմյան սերնդի հոգեբանությունը, գնդապետը բազմաթիվ տարբերություններ է մատնանշում։ Երբ որ մենք կարողանանք լիարժեք մեր հոգեբանության մեջ նենք, որ այս հողը մի սանտիմետր չի կարելի տալ հակառակորդին, այդ պահից սկսած մենք ուժեղանանք։ Այսինքն, երբ որ մենք հոգեբանորեն պատրաստ լինենք, կսենք արդեն և տնտեսություն ուժեղացնել և բանակ ուժեղացնել։ Այսօր էլ երկրապահ կամավորականների միության անդամները շարունակում են ծառայել հայրենիքին։ Մարդկային ռեզերվի անհրաժեշտությունը մեզ մոտ շատ-շատ է, սահմանները մեծացան երկարից, մենք ստիպված ենք մինչև անգամ պայմանագրային հիմունքներով մարտական ծառայություն կատարել։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։